33% մասնակցությամբ գեներալներ, մարշալներ են տվել։ Չէ, շշմելու թիվ է դա։ Որ մեկն այդքան մասնակցել։ Որ մի մենք ամեն մի մենք ամեն մի անկյունով պիտի դրանով հպարտանայինք, սերունդների Տիկին Թովմասյան դաստիարակենք, որ մեր պապերը, մեր հայրերը դաստիարակել ենք, ուղղակի դավաճանների այդ բանը վիժվածքները իրանցից ծնված, դե դավաճան պապերի բաներն են, չէ, ծնունդներն են դրանք, ատելություն ունեն, իրանց պապերը տենց պիղծ են, իրանց մամաները տենց պիղծ են, իրանց պապու պապերը պիղծ են, հիմա դրա համար բոլորին ուզում են բանը։ Ինքը ուզում է արդարացնի իր պապի դավաճան տականք լինել, ուզում է արդարացնի, ասի հանուն ոչինչ չի եղել։ Թուղթ ունի, չէ, իր պապը դավաճանի թուղթ ունի, չէ։ Բա ոնց արդարացնի, ասում է դա հանուն ոչինչ եղած բան ա եղել, լավ արե պապս դավաճանել է, որտեղ պապս էլ էր ուզում, որ դռները բացի թուրքերը գան։ Իմիջիայլոց 45 թվականի վերջին, ուրեմն Բաղրամյաններ պլան ա ունեցել, որ քանի որ Թուրքիան պիտի հարձակվեր Հայաստանի վրա, Խորհրդային Միության ղեկավարները